Ողջույն բոլորին, այսօր նորից հերթականին վիդեոներից մեկը կլինի, այսօր չգիտեմ ինչի ամեն ինչ մի փոքր դժվար է ստացվում, ես շուտանից գիտեի, որ իմ համակարգչի ուրեմն օպերատիվ հիշողություններից մեկը, այսինքն OZU RAM, դրանցից մեկը փչացած է ու այսօր վերջնական փչացավ, մնաց 8 GB էր, այսինքն 2.4, հիմա մի հատ 4-ը մնացի, մի հատ 4-ի հույսին Հիմա արագ ես վիդեոն կփորձեմ նկարահանեմ ու արդեն իշտեմ անպայման կամ մի հատ 8 կամ մի հատ էլի 4 GB առնեմ, քանի որ սենց աշխատել ուղղակի չի լինի, որտեղ շատ դանդաղ է էլի համակարգիչը աշխատում։ Այսօր վիդեոն կլինի կոնկրետ նրա մասին, թե ինչպես օգտագործել զայավկաները Olim Trade-ում։ Տեսեք, այստեղ այսպես մի հատ կնոպկա կա, զայավկա։ Սկզբում էսի հնարավոր ձեր մոտ անջատած լինի, տեսեք, մտնում եք настройки-ը, ձեր մոտ այսինքն այսպես է լինելու, զայավկեն չի լինելու։ Դուք ուղղակի մտնելու եք настройки, այստեղ отложенные сделки գրած, սեղմելու եք սրա վրա ու այստեղ արդեն հայտնվելու է ձեր մոտ։ Ինչա իրանից ներկայացնում զայավկան։ Ես հիմա այս պահին մոտ 99%-ով ես աշխատում եմ զայավկաներով, չեմ օգտագործում ձեռքով, որտեղ զայավկաներով ինձ համար ավելի հարմար է։ Տեսեք, ինչ որ մի հատ հարմար վալյուտնի բառ ընտրենք, չեմ փորձի գումար աշխատել, հիմնականը ձեզ ցույց կտամ, թե ինչպես է այս ամեն ինչը աշխատում զայավկաները։ Տեսեք, ընտրեցի GBP-NZD-ն, ուրեմն տեսեք զայավկաները ոնց է օգտագործում։ Տեսնում եք, այստեղ կողքը կոդիրովկա գրած է, օրինակ 2.00750 կամ 2.00800, այսինքն 1 ֆունտ ստերլինգը հավասար է 2 նոր զելանդական դոլարի, այսինքն տեսեք, ստեղ հիմիկվա կուրսով 2.00 ու մնացածը արդեն կոպեկներ է գալիս, սենց ենք ստուգում GBP-NZD Տեսնում ենք 21, նո հենց այդքան, այսինքն 1 ֆունտ ստերլինգը հավասար է 2 նոր զելանդական դոլարի։ Այդ կոդիրովկան է կոչվում իրանց, ու սենց ասած, եթե դուք ուզում եք օրինակ ես ուզում եմ, երբ որ կուրսը հասնի 2.00800-ին, ավտոմատ գործարքը բացվի դեպի ներքև։ Մտնում ենք զայավկաներ, գրում ենք այստեղ կոդիրովկեն, այսինքն տեսեք, ես ուզում եմ 2.00800 Ցեղում ենք այստեղ 2.00800 ենք ստեղ գրում, դախոդն է, այսինքն որքանից ինքը լինի, հնարավոր է, օրինակ ես դնում եմ 70, որովհետև եթե օրինակ հիմա կուրսը 80 է, եթե հանգարց կուրսը իջնի 50, զայավկան ավտոմատ չի աշխատի։ Մինչև 70 ու 70-ից սկսած կաշխատի։ Տեսեք, այստեղ սեղմում ուստանավից ու այստեղ տալիս արդեն отмена ու выше и ниже, այսինքն վերև կամ ներքև։ Ու ես ընտրում եմ ներքև։ Տեսեք, ավտոմատ զայավկեն բացվավ, այսինքն երբ որ կուրսը հասնի այստեղին, գործարքը ավտոմատ կբացվի։ Նույն ձևով էլ հիմա այստեղ ապմենատալու ձևները ստեղծում ենք сделки, ստեղ զայավկաներ է տալիս։ Ստեղծում ենք զայավկաները ու ապմենա ենք ստեղծում։ Նույն գործընթացը ուղղակի հակառակն ենք անում։ Օրինակ, ես ուզում եմ գործարքը բացվի, երբ որ դիպչի 2.00567-ին։ Ստեղծում ենք 2.00567, նորից ուստանավից ու տեսեք, այստեղ արդեն վիշ ենք սխում, այսինքն երբ որ կուրսը իջնի այստեղ այս կետին, գործարքը ավտոմատ կբացվի։ Սա ինչով է լավ։ Երբ որ սեկունդի սկալպինգ ենք մենք օգտագործում, այսինքն վայրկենական սկալպինգ, երբ որ կուրսը սենց արագ վերև ներքև է հելում, հիմա ես դենց օրինակ գտնեմ, հիմնականը ամերիկյան դոլար եւ թուրքական լիրայի մեջ է լինում նմանատիպ օրինակներ։ Տեսեք, գտա շատ հիանալի իրավիճակ, տեսեք հիմնականը սենց իրավիճակները լինում է առավոտվա կողմերը ու երեկոյան, այսինքն ժամը մոտավորապես 11-ից հետո ու առավոտը տենց 5-ից հետո։ Տեսեք, ամերիկական դոլար եւ թուրքական լիրա, տեսեք ինչ գերազանց գրաֆիկ է, ուղղակի մոտիկացնում է, այսպես տեսեք։ Այս ժամանակ մենք օգտագործում ենք մենակ զայավկաները, որովհետեւ ձեռքով անհնար է, որովհետեւ տեսեք, կուրսը շատ արագ է ներքև իջնում ու շատ արագ վերև հելում։ Դուք ուղղակի ֆիզիկապես չեք հասցնի այդ ամեն ինչը մկնիկով անել։ Դուք պետքա զայավկա թողեք, այսինքն զայավկան թողնում ենք մոտավորապես, հիմա ես այստեղ կգծեմ հորիզոնտալնա լինիան ու մոտավորապես այսպես, տեսեք։ Ուշադրություն դարձրեք, այս դեպքում բոլոր մեր ներքևի գործարքները 100%-անոց պլյուսներ են, միաժամանակ նաև վերևի գործարքները։ Եթե ընտրենք օրինակ, մոտավորապես սա։ Ինչի, տեսեք հիմա բացատրում եմ։ Եթե մենք զայավկան դրած լինենք 7.3, 2, 8, 6, 4, 3, այստեղ, այսինքն ցանկացած գործարքի, եթե դիպչեր այդ կետին, ինքը վերջի կետով էր գործարքը բացվելու, այսինքն եկեք print screen անեմ, ես ձեզ ավելի մանրամասն բացատրեմ։ Տեսեք, հիմա զայավկան օրինակ բերենք այս սրա վրա։ Տեսեք, հիմա մեզ մոտ զայավկեն դրված է, որ կուրսը դիպչի այս կետին,
ավտոմատ գործարքը բացվի։ Բայց երբ որ տեսեք զայֆկայի լավ որն է, իմպուլս է լինում, այսինքն իմպուլսը այսենց է լինում ու միաժամանակ հետ է վերադառնում, իմպուլսի այս վերջի կետից է գործարքը բացվում, հասկանում եք, բայց մենք զայֆկան դրել ենք այս գծում, այս, նու պատկերացրեք հիմա այս գիծը հենց զայֆկին է, ու հիմա դրած է, որ կուրսը եթե դիպչի այդ կետին, ավտոմատ գործարքը կբացվի։ Բայց երբ որ գրաֆիկը շատ արագ է ներքև խփում, այսինքն այսենց ուժեղ ինքը ներքև է իջնում ու նորից վերև է բարձրանում, այդ վերջի կետից է գործարքը բացվում, հասկացաք։ Բնականաբար մնացածները նույնպես, եթե մենք բոլոր այս դեպքերում զայֆկեն դրած լինենք այս գծի վրա 7 կետ 32 86 40 բոլոր գործարքները բացվելու այստեղ, այս վերջի կետերից, դրա համար է հենց իմ մոտ, եթե Telegram-ի մեջ նայում եք, ես անպայման դա կթողեմ վիդեոյի ներքևում, բոլոր գործարքները նայում եք իդեալական կետից է բացված։ Այսինքն այս շատ լավ ձև է, թե ինչպես իդեալական կետից մուտք գործել։ Տեսեք, բոլոր հիմա սլակներով գծում եմ, բոլոր այս ամեն ինչը, որ հիմա դուք տեսնում եք, այսենց գործարքը կբացվեր հենց այդ վերջի, այդ ներքևի կետերից, որովհետև մենք զայֆկան դրել ենք այստեղ։ Այստեղ զայֆկան այստեղ է դրված, այսինքն երբ որ դիպչի այս կատյորովքին գործարքը ավտոմատ կբացվի, բայց երբ որ իմպուլսը նորից եմ ասում, բայց երբ որ իմպուլսը շատ ուժեղ է լինում, այսինքն արագ ինքը ներքև է խփում ու նորից վերև է բարձրանում, այդ դեպքում այս վերջի կետից է գործարքը բացվում, նույնն էլ վերևը, տեսեք, եթե մենք վերևը դրածը լինենք այստեղ, այսինքն սա մեր զայֆկին է, որ երբ որ կուրսը հասնի այս, ասենց ասած, ամենապարզ ձևով եմ ձեզ բացատրում, այս հորիզոնին երբ որ հասնի, ավտոմատ գործարքը կբացվի, բայց օրինակ տեսեք, սա շատ երկար է, այսինքն այս դեպքում գործարքը այստեղ էր բացվելու, ամենահեշտ, ամենալավ ձևն է ու որը որ ձեռքով անհնար անել, որտեղ մի անգամ ես չգիտեմ ինչի զայֆկաները չէր լինում, չէր աշխատում ու այդ ժամանակ ձեռքով ուղղակի շատ դժվար էր այս պիկերը ու միաժամանակ այս շատ լավ պրասատկաները բռնելը, դրա համար օգտագործում ենք զայֆկաները, երբ որ զայֆկան դրված է այս գծի վրա, երբ որ դիպ չէ այս գծին, գործարքը ավտոմատ կբացվի, բայց եթե իմպուլսը շատ ուժեղ է լինում, օրինակ այսենց ու այսենց է լինում, հենց այսենց էլ եղավ, պատկերացրեք ձեր գործարքը այստեղ է բացվելու, որից հետո շատ լավ այսենց իջնելու է ներքև, որտեղ մենք օգտագործում ենք սիկումնի սկալպինգ, այսենց որ գնում է։ Նույն խոսքով պատկերը դուք տեսնում եք, որտեղի մանրամասն բացատրել ձեզ այս ամեն ինչը, նաև հիմա այս վիդեոյին միանգամից ես կասեմ ձեզ, չգիտեմ, մի վիդեոյի մեջ ես ասել եմ, դուք ուշադրություն դարձրել եք թե չէ կամ լսել եք, նորից կկրկնեմ, ասել եմ, որ ես օգտագործում մաքսիմում 19 րոպեանոց, այսինքն ստեղով մաքսիմում 19 րոպե, եթե 19 չէ, 17 րոպեանոց գրաֆիկ։ Ինչի 19, այլ ոչ թե 20 կամ ավել։ Տեսեք, երբ որ մենք նայում ենք փոքր գրաֆիկը, տեսնում եք, այս գծերը, այս սուր գծերը, ասենց ասած, անպարզ են բացատրում, շատ լավ է երևում, բայց տեսեք, հիմա հետ եմ դնում եմ 20-րդ։ Տեսեք, կորավ 20-րդ րոպեից կորում է, տեսեք, հիմա մկնիկի կլորով մի հատ առաջ եմ տալիս, եղավ 17, տեսեք, գծերը հայտնվավ, պարզ է, այսինքն, նու փորձենք ստեղ էլի մի հատ ուրիշ, տեսեք, սա շատ նույնպես գերազանց ուղղակի տեսեք, նայեք ինչ հիանալի իրավիճակ, այս սրավերով, որ օրինակս բերած լինեի, ավելի պարզ կլիներ, տեսեք, ուղղակի ստեղ այն որ խոսքեր չկա, եթե դուք սենց բան եք տենում, քամեք ինչքան կարող եք, տեսեք, քանի րոպե է տևել այս ամեն ինչը, սկսվել է նու ստեղ էլի կա, հա, պրինցիպի, տեսեք, ստեղ ինչա կատարում, տեսեք, սա եմ ես սիրում, սա իմ սիրած իրավիճակն է, ուղղակի գերազանց իրավիճակ գումար աշխատելու, այստեղ մենք գումար ենք աշխատում։ Կոնկրետ այս իրավիճակը, տեսեք, սկսել է 5:20-ից, նու մինչև 6:10 եկեք հաշվենք, հա, ուղիղ 50 րոպե, եթե ես էսի նկատած լինեի այս ժամին քնած չներ, որտեղ առավոտվա 5:30 է, ստեղ ուղղակի իմ դեպոզիտը կդառնար, չգիտեմ, ահռելի մեծ գումար։ Այդ պարզից էլ պարզ է։ Այստեղ էլ տեսեք, էլի զայֆկաները օգտագործելով մենք մուտք ենք գործում, թե ներքևի լավագույն կետերից, թե վերևի լավագույն կետերից։ Հիմա ես ինչն եմ ուզում ձեզ ասել, տեսեք, երբ որ ես գրաֆիկը հետ եմ տալիս, օրինակ 20-րդ րոպե, տեսեք, կորում է։ Այդ գեղեցիկ պատկերը մենք կոտրում ենք։ Հիմա մի հատ ավելացնում ենք, 17 րոպե, տեսեք, բացվավ արդեն գրաֆիկը։ Տեսեք, նայեք, նորից 20 ու 17։ Այնպես որ օգտագործեք 20 րոպեից ցածր, կարա 19 լինի, 18, այս բանը հիմա 19 չի տալի, կամ 17 կամ 20 է տալիս։ Ամենայն դեպս 20-ից ցածր, այսինքն 19 ներառյալ ու 19-ից ցածր։ Time frame օգտագործեք, որպեսզի այս գեղեցիկ պատկերը տեսնեք։ Թե չէ օրինակ եթե հետ այդան 26-րդ րոպե, տեսեք, էլի կա պատկերն ու որոշ չափով, բայց այն չի ինչը որ սա։
մի հատ տեսեք, ուղղակի հիանալի։ Դե այսօր վիդեոն սա էր, փորձեցի ձեզ բացատրել զայավկաները, անպայման բաժանորդագրվեք էջին, սեղմեք զանգակը, որպեսզի նոր վիդեոն լինի հենց առաջինը դուք տեղեկացվեք դրա մասին։ Չենք մոռանում թողնել լայք, խելացի մեկնաբանություններ, ում որ հետաքրքիր այս թեմատիկան հետևեք, քանի որ վիդեոները շուտ-շուտ է լինելու։ Ես գնամ այս կոմպի օզուն առնեմ, որովհետև այս 4 GB-ով իմ ուզած ձևով համակարգիչս ուրեմն իմ չի աշխատում, այդ պարտը դիրա, կամ մի հատ 4 կամ մի հատ 8 կդնեմ։ Չգիտեմ, իմ հետագա պլանների մեջ մտնում է նաև պրոստը դրան հասնելու համար ես դեռ պետքա ստեղ մի քիչ շատ փորձ ունենամ։ Տեսեք, իմ մի փուլը անցավ, իմ առաջի փուլը, այն ժամանակ երբ որ ես դեմոյով էի աշխատում, ես ասում եմ, որ անցնում եմ ռեալին։ Հիմա ես ռեալով եմ աշխատում ու սրանից հետո եթե ես արդեն իմ ասենք ասած օպիտը ես երբ որ ձեռք բերեմ, երբ որ մի քանի ստատիստիկա փակեմ, մինիմում 62% հարաբերականությունով պլյուսավոր գործարքների տոկոսները, երբ որ 60 կամ 62-ից ավելին մոտ մի քանի հատ այդպիսի ստատիստիկա փակեմ։ Նու երևի թե պլանավորում եմ այդ ամեն ինչը մյուս տարվա մեջ, մի քիչ ուշ, բայց դե ուշ լինի, ոնց որ ասում են։ Ու բացեմ սիգնալի գրուպա, չգիտեմ, կամ կոնտակտով, կամ Telegram-ով, կամ Discord-ով, դեռ այս բանին չեմ իմանում, էլի, դե Facebook, Instagram-ը դրա համար համապատասխան չէ։ Այսինքն ինչ որ ժամանակահատված կլինի, ոնց որ ինստարդինգի թիմն է զբաղվում, սիգնալներ է տալիս, օրական 2-3 հատ, նույնն էլ ես այդպիսի բան գտնեմ ու սիգնալներ տամ։ Ինչ կարծիք եք, ես մտքետ անպայման գրեք մի հատ մեկնաբանությունը, որտեղ ինձ հետաքրքիր է իմ խելացի ու մաղված աուդիտորիան ինչ է մտածում դրա մասին։ Հետագա դեռին պլանների մեջ շատ բաներ է մտնում, ուղղակի այստեղ հիմա սոր ասած այսպես չեմ ուզում ասել, քանի որ անելու լինեմ նոր այդ ժամանակ կասեմ կամ անեմ նոր կասեմ։ Հիմա ուղղակի նախապես ասում եմ, որ այդպիսի բան եմ ես պլանավորում, որպեսզի ունենամ նմանատիպ կոնտենտ, նմանատիպ խումբ, որտեղ որ ես կտամ իմ սիգնալները ու դուք ըստ դրա արդեն մուտք կգործեք, բայց նորից եմ կրկնում, դրա համար ես դեռ պետք է մի քիչ շատ փորձ ունենամ։ Չգիտեմ, ասեք էլ ինչպիսի հետաքրքիր վիդեոներ կուզենաք տեսնել, հիմնականը կաշխատեմ նաև ձեզի կհետաքրքրի, եթե ես վլոգներ նկարեմ, նու ասենք Հայաստանի մեջ դեռ, հələ որ չի ստացվում ճանապարհորդել նամանատես կորոնավիրուսի պայմաններով, դե բնականաբար մոտիվացիոն վիդեոները կլինի, բնականաբար այդ ամեն ինչը ես կպահեմ անպայման տրենդի մեջ, քանի որ խելացի կոնտենտ եմ ես ուզում ստեղծել ու միաժամանակ խելացի մարդիկ ինձ մոտ հավաքվեն, ովքեր որ ուզում են հաջողության հասնեն, ովքեր որ ուզում են բարեկեցության հասնեն, ովքեր որ ուզում են ֆինանսապես անկախ լինեն, գրքերի մասին, ես հիմա էլ կարդում եմ որոշ գրքեր, հիմա մի փոքր ուշ կլինի գրքերի մասին վիդեոն, ինչի, որովհետև ես սկզբից պետքա կարդամ, նոր ձեզ ասեմ, ու ես օրալինում կարդում, օրալինում չէ, դա մի քիչ վատ է, պետք է ամեն օր այդ իմ մեջ սովորություն սարքեմ, բայց դե ոչինչ, դա անպայման կսարքեմ։ Ֆիլմերի մասին վիդեոն արդեն դուք տեսել եք YouTube-ում, գրքերն էլ անպայման կլինի ու դեռ շատ հետաքրքիր բաներ ան մեզ սպասվում, բոլորիս միասին։ Անպայման մի խոսքով բաժանորդագրվեք էջին, որպեսզի ոչ մի վիդեո բաց չթողնեք, նաև դրա համար սեղմեք զանգակը։ Հրավիրեք ձեր բոլոր ընկերներին այս էջ, այստեղ հավաքվելու է, ես իմ էջը սարքելու եմ կոնկրետ YouTube-ի հայկական կոնտենտի ամենախելացի, ամենամոտիվացիոն, ամենալավ, ամենաօգտակար նյութ տվող էջերից մեկը։ Դե հաջողություն, ստեսություն, կհանդիպենք հաջորդ վիդեոներում։